Գործընկերը շատ ճիշտ դիտարկումներ արեց, բայց մի հատ կարևոր հանգամանք ուզում եմ ևս ավելացնել։ Իրականում Նիկոլ Փաշինյանը 0.25%-ով է զբաղվում Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնով, կես դրույթ էլ չի անում։ Մնացած 0.75%-ով զբաղված է Ադրբեջանի հանձնառությունները կատարելով, իսկական կատարածում Նիկոլ Փաշինյանն է։ Մեր քաղաքական ուժը կարճ ժամանակում վախերի մեծ տեղատարավ ստեղծեց այսօրվա իշխանությունների համար։ Իրանք հստակ հասկանում էին, որ Սամվել Կարապետյանը ունակ է մեծ փոփոխություն բերել մեր երկրի համար, զարգացնել տնտեսությունը, զարգացնել պաշտպանական համակարգերը, բայց ինչ արեցին, գողացան մարդկանց քվեները, իսկական ձայնի ջետի է սրանց մոտ չկա ոչ արդարության ձգտում, ոչ հայրենիքի հանդեպ մի գրամ սեր։ Ամենակարևորներից նաև, մենք նաև արձանագրել ենք, որ 100,000 մարդու ձայն մուտքագրվել է ձեռքով, այսինքն սարքը, որը պետք է ճանաչել ID կամ պասպորտի միջոցով, չի ճանաչել, ձեռքով են մուտքագրել։ Մենք կարող ենք կասկածել, որ այդ ձայները պարզապես կեղծվել են։ Ես կարծում եմ, որ այո։ Մյուս կարևոր հանգամանքը։ Նիկոլ Փաշինյանը այդքան խոսում էր ձեռքերը կտրելու, չէ՞։ Ասում էր, որ եթե մի քաղաքացու ձայն գողացվի, ինքը իր ձեռքերը կտրելու է։ Ինձ մոտ մի տպավորություն կա։ Մի հատ մուլտֆիլմ եմ հիշում, Ռուսալկա անունով ու մեջի դերակատարներից դեղը, Ուրսուլա։ Ինչ թվում է Նիկոլ Փաշինյանը Ուրսուլայի նման ինչ-որ մի քաղաքական գործիչ է, ով որևէ գրամ հարգանք ու պատիվ չունի իր սեփական քաղաքացիների հանդեպ։ Շատ կարևոր հանգամանք կա, սահմանադրական դատարանը պետք է առաջնորդվի միայն օրինականությամբ, պետք է առաջնորդվի Հայաստանի ժողովրդի յուրաքանչյուր քվեն ճիշտ է ուղղորդելով։ Մեր այսօրվա հիմնական նպատակը սահմանադրական դատարանից պահանջելն է, որպեսզի հունիսի 7-ին կայացած ընտրությունները չեղյալ հայտարարվեն։ Հիմա կուզեի խոսքս փոխանցեի իմ գործընկեր Արեգա Հովսեփյանին։